Արդեն 4 օր է ճանապարհային ոստիկանությունն աշխատում է ուժեղացված ռեժիմով։ Ոստիկանների թիվը կրկնապատկվել է պատասխանատվությունը եւս։ Այս տարի ավելի շատ տրանսպորտային միջոցներ են ներգրվել մոտ 30,000, որոնց 50-ից 60%-ը շահագործվում է Երևանում։ Ամանորն անցկացնելու համար փոխգնդապետ Արսեն Աշակյանը վարորդներին հիշեցնում է՝ նախ կանգնեք ձեռքը բաժակին չտանել, կարգազանցներին տոնական համաներում չի լինի։ Որ վարորդը օգտագործած եղավ ալկոհոլ, ճանապարհային ոստիկանության կողմից ենթարկվելու է վարչական պատասխանատվության օրենքի ոչ խստությամբ։ Այս տարի ոստիկանությունը հոգացել է, որ անսթափ վարորդի պատճառով ուղևորների տոնը չտուժի։ Նրանք 2013-ի սեղանից չեն ուշանա, ոստիկանը անվտանգ տեղ կհասցնի։ Մեքենան տուգանա հրապարակ չի տեղափոխվի վարորդի պատճառով, չեն տուժի մեր համակարգախացիները, կհասնեն իրենք իսկ մեքենայով իրենց ուզած վայրը։ Իսկ վարորդը ենթարկվի վարչական պատասխանատվության, նորից են կրկնում օրենքի ողջ խստությամբ։ Ամանորին երթևեկությանը հետևելու է 170 ոստիկան։ Դեկտեմբերի 31-ին Արսեն Արշակյանը ևս հերթապահելու է հանրապետության հրապարակում։ 10-րդ ամանորն է, որ ես անցկացնում եմ հերթապահության ժամանակ։ Ընդամենը 5 անգամ եմ ես տանը նշել նոր տարի։ Այս տարվա մյուս նորամուծությունների արագաչափերի և տեսագրող սարքերի շնորհիվ ճանապարհատրանսպորտային պատահարների թիվը նվազել է, մայրաքաղաքում գրանցվել է 930 վթար, մահացել է 79, վիրավորվել 1231 մարդ։ Ոստիկանության փոխգնդապետի ամանորյա բարեմաղթանքը օրենքի հղումով է։ Խնդրում եմ, մի խախտեք երթևեկության կանոնները։ Մենք ձեզ պատժելու եւ վարչական տուժի ենթարկելու խնդիր չունենք։ 2013-ին արագաչափերի եւ տեսախցիկների թիվը կավելանա, մինչ այժմ Հայաստանում տեղադրվել է 43 արագաչափ, որից 37-ը Երևանում, իսկ 35 խաչմերուկների անցուդարձը նկարահանվում է։ Իզաբելա Հովանիսյան, Նորայ Շարբաթյան, ժամը լրատվական։